Այս երեք արվեստի գործերը պատկանում են Մոնրեալում բնակվող անվանի քանդակագործ Մկրտիչ Տարակչյանի ձեռագրին։ Որքան էլ համավարակը խոչընդոտեց քանդակների տեղափոխմանը, այնուամենայնիվ նմուշները Հայաստանում են։ Երեք գործերից վերջինը Խաչատուր Աբովյանի դիմաքանդակն էր։ Վերք Հայաստանի ստեղծագործության 180-ամյակին նվիրված նախատեսված է պատրաստել դեպի Մասիս նայո Խաչատուր Աբովյանի մեծ քանդակը, որը կտեղադրվի Բաքում և տեսանելի կլինի Երևանի տարբեր հատվածներից։ Սակայն այս անգամ թանգարանին է հանձնվել գրողի դիմաքանդակի ավելի փոքր տարբերակը։ Աբովյան դուն թանգարան եկած են այսօր Աբովյանի դիմաքանդակի պատումին, թե ինչպես աս ձրակիրը սկսավ, մեկ ու կես տարի առաջ ինձ դիմեցին թանգարանի ծանոթները, որ Աբովյանի դիմաքանդակի մեծ օրինակ պատրաստենք, որպեսի դուրսը կանգնեցվի և երկինքի ֆոնին տեսնվի, ուրեմն օրինակ պատրաստեցի ներսի համար, հուսալով, որ ավելի մեծը պիտի կանգնեցնեինք դուրսը։ Հոյիդա թանգարանում, որտեղ գործում է Հայաստանի առաջին հանրապետությանը նվիրված մեծ ցուցասրահ, օրերը առաջ իր արժանի տեղը զբաղեցրեց նաև Արամ Մանուկյանի դիմաքանդակը։ Մկրտիչ Տարակչյանը դեռ շատ ծրագրեր է նախատեսում իրականացնել, սակայն անկեղծանում է, որ առաջնային և ամենակարևոր արվեստի նմուշը պետք է լիներ հենց Արամ Մանուկյանի դիմաքանդակը, քանի որ նրա շնորհիվ է դրվել առաջին հանրապետության հիմնակարերը։ Քանդակագործը ցավով է նշում, որ Արամ Մանուկյանը մինչև այսօր չունի իր տուն թանգարանը։ Բղնցիա շրջանագով, ներսի ցուցադրության համար է, շատ կպապակի օր մը բրոնզիա օրին քանդակ մը պատրաստել, եթե Արամ Մանուկյանի դուն թանգարան մը գտնվի Հայաստանի մեջ, ափսոս որ դակավի մինչև հիմա այս հանրապետության հիմնադիր Արամը չունի իրեն դուն թանգարանը, ինչպես բոլոր արվեստագետները, նաև քաղաքագետները ինձ դուն թանգարաններ ունին Երևանի մեջ։ Համաշխարհային դասական երաժշտության մեջ իր ուրույն տեղը զբաղեցրած անվանի կոմպոզիտոր Արամ Խաչատյանի կիսանդրին ևս իր տեղում է։ Քանդակագործի մոտ գաղափարը ծնվել էր դեռ 2 տարի առաջ, իսկ կյանքի կոչվել 3 ամսում։ Մկրտիչ Տարակչյանն անկեղծանում է, քանդակը կերտել է հենց կոմպոզիտորի ստեղծագործությունների հնչյունների ներքո։ Զարուհի Սահակյան, Պարուհի Ներսիսյան, Երկիրն Այսօր։